հարց տալու ժամանակ հիմնականում, այսի անցյալ դասին ասեցի, մի հատ էլ եմ ասում, մենք կարանք սովորական նախադասության վերջը բարձացնենք վերև ու դառնա հարցական նախադասություն։ Այսինքն, օրինակ, tu vas à l'école, նախադասությունը, tu vas à l'école, ուղիղ նախադասությունը, ճիշտ է, սովորական, դու գնում ես դպրոց, գրում եմ նախադասությունը, tu vas à l'école, tu vas à l'école, avec un petit point, des secs. Tu vas à l'école. Ճիշտ է, ապրեք։ Հիմա տեսեք, այս նախադասությունը, եթե մենք դարձնենք հարցական։ Ո՞նց ենք դարձնելու հարցական։ Tu vas à l'école, բարձրացնում ենք վերև։ Տեսեք, tu vas à l'école, բարձրացնում ենք այս հետևի մասը նախադասության, բարձրացնում ենք վերև։ Tu vas à l'école, դառնում է ուղիղ նախադասություն, tu vas à l'école, դառնում է հարցական նախադասություն։ Մենք ունենք եւս երկու տարբերակ ֆրանսերենում հարց տալու համար։ Ուրեմն, կարող ենք բայի եւ դերանունի տեղերը փոխենք։ Ճիշտ անիճան, մենակ մի գրի, սպասիք ասեմ, նոր կգրես։ Բայի մեկ էլ դերանունի տեղերը փոխենք, այդ ժամանակ դառնում է նորից հարցական նախադասություն։ Օրինակ, vas-tu à l'école, ոնց որ անին գրելա, vas-tu à l'école, գնում ես դու դպրոց, ուղիղ տենց է թարգմանվում, հա, բայց էլի մեկը մենք հայերենում հարց տալու համար ասելու ենք դու գնում ես դպրոց կամ դպրոց ես գնում, մենք հայերենում գոյականն ենք բերում առաջ, բայց ֆրանսերենում հարց տալու համար բերում ենք բայը, դնում ենք դերանունից առաջ։ Ունենք, ուրեմն տեսեք, tu vas à l'école, տեսեք, ես այս նախադասությունս մի հատ մեխեմ, որ անընդհատ ասեմ ձերը ուշադրությունը կարողանաք դրա վրա գրավել։ Տեսեք, մենք ունենք tu-ն, մեր անձնական դերանունը, ճիշտ է, երկրորդ դեմք, անձնական դերանուն, եզակի թիվ։ Ունենք van, որբայնը, բարտադիրն ունի ջան, հարցական նշանը, եթե արդեն նախադասությունը փոխում են, դնում ենք, բայց հիմա ես այստեղ ուղիղ նախադասություն եմ գրել, դրա համար չեմ դրել, որ այսինքն ես ուղիղ նախադասությունը հիմա ես կարողանամ օլորեմ մոլորեմ ու ձեզ կարողանամ բացատրեմ, բայց առայժմ հիմա այստեղ գրել եմ միայն ուղիղ նախադասությունը։ Այո, ալե բայնա, ճիշտ է Ժասմին ջան, մեր գնալ բայնա, ալե, թրեբիմ, դոնք, այդ մեր գնալ բայնա, ան մեր նախդիրնա, որ ցույց էր տալիս ինչ ուղություն, հիշում եք, երեխեք ջան, ալեի վերջում ղերը մի մոռացեք դնեք, խնդրում եմ, ուրեմն, ան մեր նախդիրնա, պրեպոզիսիոննա, որի վրա մենք բութիկով անը, պարտադիր, բութիկով անը, որի վրա, որը որ մեզ ցույց է տալիս ուղություն, այսինքն դեպի, լն մեր article definina, որոշալ հոդնա, որը ցույց է տալիս, որ դպրոց արդեն ինչ որ որոշակի դպրոցի մասին ենք խոսում, եւ դպրոցը արդեն սովորական իքական սեռի գոյական է։ Voilà. Նախադասությունը դենց մի հատ արագի մեջ վերլուծեցինք։ Հիմա հարցական դարձնելու համար մենք այս մեր բայը, ալեն, բերում ենք, գնում ենք մեր դերանունից առաջ։ Գնում է, լինում է vas-tu à l'école, ու հարցական նշան, vas-tu à l'école, հարցական նշան, գնում ես դու դպրոց, ու հարցական նշան, էդի դարավ մեր հարցական նախադասությունը, ես հիմա գրում եմ այդ տարբերակը, հարցական նախադասություն, այսինքն, vas-tu, գծիկ նորա, ու անպայման, մեջտեղը գծիկ առաջանում երեխեք ջան, որ երևա, որ ինքը թեքվել է, այսինքն հիմա կտեսնեք, vas-tu, ասեք աշ չմոռանամ, հայտարակ լինենք, լեկոլ, ալա, ու անպայման հարցական նշանը, vas-tu à l'école, ասեք եսի հիմա ես մեխեմ, որ դուք տեսնեք, տեսակ,
Sparev Generacian. Va tu à l'école? Tesak Esther, mel bainekap deranunits arach, mnatsatsa mnatsirun irater u verchum avelatsav hartsakan nshan. Es idez yerkror tseve, vor karogenk harts tal. Esra het amen inch parzer, hesa mi yerku hatel eli orinakner kasem, vor mi kich aveli lav haskanak eli, mi yerku hatel hesa entatskum orinakner anpayman kasenk. Hima antsnem yerord tarberakin harts talu. Yerord tarberaka vor menk oktagortsum enk harts talu hamar, da eskë hartsna. Et hartsa Բերում ենք, դնում ենք մեր նախադասության սկզբում, հիմա կգրեմ էսքը, չմտածեք, էսքը չուվա ալեկոլ, արդյոք դու գնում ես դպրոց, էսքը չուվա ալեկոլ, արդյոք դու գնում ես դպրոց, ու դառնումա, որ մենք ունենում ենք նորից հարցական նախադասություն, բնականաբար չենք նորանում վերջում մեր փոքրիկ հարցական նշանիկը գրեցինք. Է. Que tu vas à l'école. On va mettre un vaille. Voilà. Gretti. Mereti, Gretti. Est-ce que tu vas à l'école? Արդյոք դու գնում ես դպրոց։ Գծիկը դրվում է Թամարա ջան, որպիսի, ասենք, քերականության մեջ երևա, որ բայի տեղափոխություն է կատարվել։ Այսինքն ինքը իր նորմալ ձևը չի, էլի, այսինքն իմաստային ինչ որ փոփոխություն է եղել այդտեղ։ Դրա համար գծիկ են դնում։ Դրա համար են դնում գծիկը։ Թիթիզություն, էլի։ Որ ճիշտն ասեմ, թիթիզություն, թե չէ ոչ մի ասեն քերականական արտասանության մեջ դա չի էլ երևում։ Լրիվ թիթիզություն։ Est-ce que tu vas à l'école? Ես գրեցիք, est-ce-ն գրեցիք, ամենակարևորը est-ն է։ Est-ն գրեք, որ հիշեք, որ դա նշանակում է արդյոք։ Est-ce que արդյոք, միթե արդյոք, այդ բառերն է։ Հիմա մի հատ եմ նախադասություն ասում։ Ես չեմ ասում նախադասություն, հիմա դուք կգրեք այդ նախադասությունը, իմ շատ սիրելիներ։ Տեսեք, մենք սովորել ենք իրար հետ նախադասություն, օրինակ, ես Փարիզից եմ։ Հələ մի հատ դավայթե այդ նախադասությունը խնդրում եմ գրեք։ Ես Փարիզից եմ։ Ալի, սիրելիներս, Ես Փարիզից եմ։ Դուք այդ նախադասությունը գրեք, ես դրա հարցական ձևերը կանեմ։ Այս մի հատը ձեր համար կանեմ ես, որ մի հատ էլ բացատրեմ արդեն առաջի դեմքով։ Հետո արդեն մի հատ էլ նախադասություն կանեմ, դուք կասեք։ Je suis de Paris, après Jasmine. Après Lucine, après Susanna. Parfait. Շատ լավ, ես նո Non, nun jan, je suis à Paris, du greles, yes Parisum em. Du pet kagres, nun jan, yes Parisits em. Je suis de Paris. Ok. Paris karelir metatar grel, manne jan. Je suis. Che, je suis en Paris, che, Silva jan, pet kalini, je suis de Paris. Je suis en Paris, deja chen kasum et pes, chi kareli et pes, enfin, chis chi et pes asele, voste chi kareli, chis chi et pes asele. Կարող եք ասել կամ je suis à Paris, Parisum em, կամ je suis de Paris, Parisից եմ։ Շատ լավ, շատ լավ, ապրեք։ Je suis de Paris-ին գրեցիք, ապրեք, ապրես Արամ ջան, ճիշտ է, բայց ցույց մեծատար պետք չէր գրել։ Շատ լավ, ստոպ։ Հիմա նայեք։ Որ էս նախադասությունը հարցական դարձնեմ։ Գոհարն արդեն հարցական նշանով գրեց, հիմա ես Գոհարի գրածի, գրածը հարցական նշանով կկարդամ։ Je suis de Paris. Ես ինքս ինձ հարց եմ տալիս։ Ինչ դժվար հավանական է, բայց ժաբիտա պաղի։ Հա, Կարի ջան, ճիշտ ես ասում, կարանք ասենք ժաբիտա պաղի, բայց ոնց ասեմ, այդ լրիվ ուրիշ նախադասություն է, եթե ես ապրում եմ Փարիզում։
համել այ վրա շեշտիկով, հա, ան, դա գիտենք։ Հիմա նայեք։ Հիմա տեսեք, որբիսի ես իրան դարձնեմ հարցական նախադասություն, բայց փոխելով բայը, ես վերցնում եմ սյուին, ձեր գրած, սիրուն, ճիշտ, բերում եմ, դնում եմ ժ-ի դիմացը, չլոպ, ես մեր ժ-նա, ես իմեր սյուինը, չլոպ, դրեցի դիմացը, ու հետո շարունակում եմ սյուիժ դ պարի, սովորական նույն ձևով, ոչ մի մանչ փոփոխվեց։ Ինձ ուզում եմ Facebook-ով խանգարեն, կներեք։ Պատկերացրեք ինչ եմ ասում։ Ուրեմն, je suis de Paris, suis n'est je suis de Paris. Suis n'est pas, je դիմացը ճլպած ընկավ, եղավ, suis-je, գծիկը չենք մոռանում, որտեղ բայ տեղը փոխել են, գծիկը գրելուց, գծիկը չենք մոռանում, suis-je de Paris. Ճիշտ է Կատրին ջան, բայց սյուի մեկ էլ ժ-ի արանքը գծիկն ենք դնում Սիրուն ջան, մեկ էլ Փարիզի վերջի սն չենք մոռանում։ Հիմա ես էդի կգրեմ suis-je de Paris. Տեսակ գրեցի։ Եվ երրորդ ձևը հարցով երրորդ ձևը որ կազմում ենք հարցական նախադասություն, անում ենք est-ce que je suis de Paris. Դարավ հարցական Փարիզ, արդյոք ես Փարիզից եմ, est-ce que je suis de Paris, արդյոք ես Փարիզից եմ։ Բարև ձեզ, շող ջան ուշանում ես, նուն ջան ուշանում ես, ես ուրեք, հրաչն էլ ընդեղից հա ուշանում, ես կը, հիմա ինչ անեմ ձեզ, արտագրություն անել տամ, հա, ուշանալու համար, ես կը, ժը, սյի, դը, պաղի։ Մի ժամանակ դպրոցում, որ աշխատում էի, որ աշակերտները հանգարտ շատ էին ուշանում, դասին իրանց որպես պատիժ նստացնում էի, ասում էի, դե նստեք ու արտագրություն արեք վերջի դասի վերջում։ Մեբո, էդի առաջ էր, հիմա չեմ կարա արդեն տենց բան անեմ։ Բոն, ուրեմն, est-ce que je suis de Paris, արդյոք ես Փարիզից եմ։ Պարզեր ես հարցականի պահը, երեխեք ջան, հիմա դուք արդեն կարող եք, Արամ ջան, քդ մոռացել ես, քդ մոռացել ես Արամ ջան, ես je suis de Paris, հոպ ես հետ եկա, ես կը je suis de Paris, ես կը je, Գոհար ջան, suis-ն մոռացել ես, դու էլ suis-ն ես մոռացել, ես կը je suis, Սոնա ջան, դու էլ դն ես մոռացել, ես կը je suis Paris, գրել ես արդյոք ես Փարիզ եմ, չէ, դու դժվար Փարիզ լինես, դն դիր, est-ce que je suis de Paris? C'est très bien, Jasmine Jan. Bon, երեխեք ջան, մենակ բան նուն ջան հարցականդ մոռացել ես, Սիրուն ջան, նախադասության վերջում, Արամ ջան, դու էլ չի դրել քո հարցական նշանը, Սոնան էլ չի դրել իր հարցական նշանը, Սոն ջան էլ վերևում էլ չի դրել, բոն, հարցական նշանները մի մոռացեք, եթե ձեր համար ապրես, ապրես, էդ էր ուզում արջը, հիմա նայեք, եթե հասկացաք հարցականը, մի հատ էլ արագ-արագ ասեմ ու առաջ գնանք, ուրեմն ունենք երեք տարբերակ, բացի են հարցական բարերը, որ դնում ենք նախադասության առաջը, est-ce que je suis de Paris, ապրես Արմինե ջան, ունենք երեք հատ տարբերակ, տարբերակ համար առաջին ոչ մի բան չենք փոխում մեր սովորական նախադասության մեջ, պոչիկը արտահայտելուց բարձրացնում ենք, օրինակ նախադասություն, je mange à la maison, լավ, ժ-ն թողենք, il mange à la maison, il mange à la maison, եղավ, էդի դարավ հարցական նախադասություն, il mange à la maison, il mange à la maison, դարավ հարցական մեր նախադասությունը, էդ մեզ մեկ, mange-t-il à la maison, ուտելու է նա տանը, բայերի տեղերը փոխեցինք,
մի հատ պուճուրիկ բան ասեմ ձեզ, պուճուրիկ, ուրեմն, տեսեք, իլով խոնարելու դեպքում, երբ որ եզակի թիվ երրորդ դեմքով ենք խոնարում, այդ ժամանակ, երբ որ բայը փոխում ենք տեղը, բայի մեկ էլ իլի արանքը մտնում է մի հատ տը տար, դրա խաթր ես մի նախադասությունը մի հատ եկը գրեմ, ապրես արամջան, որ նախադասությունը լրիվ գրեցիր, չալարեցիր, տեսեք, նայք, իլ մանջ, ա, լա, մեզում, էսի սովորական մեր նախադասությունը, լավ եկեք մի անգամից հարցականը գրեմ, էսի մեր հարցական նախադասությունը, չիշտա, իլ մանջ, ա, լա, մեզում, նա տուն, նա ուտում, հիմա հարցական եմ դարձնում, մանջ, չիլ, գծիկ, տը, մի հատ էլ գծիկ, հետո իլ, ա, լա մեզում, այի վրա եսի, լա մեզում, մաշ չիլ ա լա մեզում, վալա, մաշ չիլ ա լա մեզում, այդ տն հիմնականում դրվում ա, արտասանությունը սիրունացնելու համար, հնչեղությունն ապահովելու արտասանությունը սիրունացնելու համար, ուրիշ ոչ մի բան, մաշչիլ ալա մեզում էգզակտմը, և երբ որ արդեն պետք ադնենք մեր հարցը, հարցական բարը, հարցը, էսքը, էսքը իլ մաշ ալա մեզում, արդյոք նա տանն է ուտում, ատեղ արդեն մեր էսքն ոնց որ կա, ոչ մի բանը չի փոխվում, ոչ մի փոփոխություն չենք անում, էսքը իլ մաշ ալա մեզում, ու վսյո, ոչ մի բանը չենք փոխվում ուտեղ, պարզ էր, արդյոք դուք հասկացաք մեր հարցականը կազմելու ձևը, ես կարամ, ես լավ մաշ չիլ ալա մեզոնը հլը թող մնա, արդյոք հասկացեք, երեխեք ջան, ինչ էի ուզում ասեի, եթե հասկացել եք, խնդրում եմ բիջուլիկներ արեք մի հատ, են պուճուրիկ բուտիկները, բիջուլիկ, բիջուլիկ, այսքը չիպե բիջուլի, այդ բիջուլի բարը սիրում եմ, հավեսին բարը, ծիծաղալու բար, ապրեք, ապրես մնեջան, ապրես, ապրես մնեջան, այո, պախվե, շատ լավավոր հասկացել եք, պախվե, պախվե, վեր, սուպեր, բայց ասեք, որ բիդյուն են խնդալու բանա, մաշչիլ ալա մեզոն, ապրե ժասմին ճան, նշանակումը հասկացել ես, սե տխեբյան, դեղ ես թապով դուրը բացեց, ինքը գիտեր հեսսա գալու մատնի սենյակ, բա, նո, չպե բա, բում, շատ լավա, անցնենք երկրորդ խմբի բայերին, անցնենք երկրորդ խմբի բայերին, ուրեմն, այս երկրորդ խմբի բայերի հետ մի հատ բան եմ ասելու ձեզի ուրիշ հետը, ուրեմն տեսեք, հիշում եք, չէ, հիմա ուշադիր լսում եք, երկրորդ խմբի բայերը ունեն ի էղ վերջավորություն, ի ղը վերջավորություն ունեն մեր երկրորդ խմբի բայերը, ոյ գիրկը չեմ բերել, լավ, ոչ ինձ հեպակավ, ունեն երկրորդ ի ղը վերջավորություն, օրինակ, երկրորդ խմբի բայերից, հա, եկեք ասեմ հետո կգրեմ էլի, հա, երեխեք ջան, որ սենց հա բան չանեմ, երկրորդ խմբի բայեր, օրինակ, ֆինիխ, ռուժիխ, բլանշիխ, բարև ջան ջան, շուազիխ, գրանդիխ, այդ բոլոր ասածս, արտասանածս բայերը, իրենք պատկանում են երկրորդ խմբի, հիմա տեսեք, ֆինիխ նշանակում է վերջացնել, բարև սիրունս, դողմիղը երրորդ խմբի բայա, շողիկ ջան, իղա վերջանում, բայց ինքը անկանոն երրորդ խմբի բայա, ուրեմն, տեսեք, այս մեր երկրորդ խմբի բայերը խոնարվում են մի թեթև մի քիչ ավելի դժվար, քան երկրորդ առաջի խմբի բայերը, բայց այդքան շատ դժվար չեն, հանում ենք մեր իղն, պյում, մնում է ֆինին, ֆինն, ու վրան տեղադրում ենք ES, ES, IT, ISS, ONS, ISS, ÖS,
Z-I-S-S-E-N-T. Всё. Հիմա գրում եմ։ Հենց վերցնում եմ finir բայը, վերջացնել բայը։ Տեսեք։ Finir վերջացնել։ Je finis, ես վերջացնում եմ։ Tu finis, դու վերջացնում ես, il finit, նա վերջացնում է։ Ներկա ժամանակն ենք հա խոնարում։ Ներկա, հիմա, այս դրությամբ։ Տվյալ պահին գրում ենք, ուրեմն finir-ից հանում ենք Ասեք մի քիչ շատ դնեմ գծիկները։ Հանում ենք i, ղ։ Տեսակ finir-ից հանում ենք i, ղ։ Մեզ մնաց այնտեղ տակը fin-ը։ Ու այդ fin-ի վրա գրում ենք j, fin ու ավելացնում ենք վերջավորությունները i, s։ Հետո գալիս է ch, fin i s, այսինքն առաջի դեմքն էլ, երկրորդ դեմքն էլ լրիվ նույն ձևով է գրվում։ Երրորդ դեմքի դեպքում արդեն il, l, fin i t։ Նու մենք fin i երկու հատ o n s։ Հիշում եք, որ ես ձեզ ասում եմ, այդ o n s, ö z, ö n t բոլոր խոնարհումների ժամանակ մեզ պետք է գալու։ Հիշում եք։ Այ հիմա այս դեպքնա։ Տեսեք, ավելանում է i s s, այդ o n s-ը մնացել է նույնը։ V բարև Մարիշես, ուշանում ես իմ աղջիկ, այսօր էլ շատ կարևոր բան էինք սովորում։ Vous finissez. Tony Kenjan, hessa que vertsnem des, tesnem inch ek uzum asek. Mets mi verkan il el plum mezatar chgrem. Finis. Voilà. Տոնի կյանը մտա դուրս եկավ հանեց։ Ոչինչ Մարիշաս, հետո կլսես իմ աղջիկ։ Ուրեմն ժ ֆինի ի էս, չյ ֆինի ի էս, իլ ֆինի ի տե, էլ ֆինի ի տե։ Հիմա ես հենց հիմա կգրեմ Վերոն ջան։ Ժ ֆինի, թող երեխեքը հանգիստ արտագրեն, ես կգրեմ։ Ժ ֆինի, չ ֆինի, իլ էլ էլը չեմ գրում, Վերոն։ Ֆինի, էսի եզակին։ Նու, այ բու գրեցի։ Նու ֆինի սոն, վու finissez, ils finissent. Je finis, tu finis, il finit, nous finissons, vous finissez, ils finissent. Sir Veronjan. Jasmine Nelgaret, c'est vite. Ասել մեր երկրորդ խմբի բայերի խոնարհումը։ Հայկյան կանձատել եմ Մարիս։ Չես տնում հիմա այս ընթացքում, թե չէ մի հազար հատ։ Չէ, ոչինչ, Տոնիկյան ջան, ոչ մի խնդիր չկա, լավ էր արել։ Կարակը ամեն դեպքում հայտ ուղարկեք, եթե հարց ունեք տալու, ոչ մի խնդիր չկա, սիրով կմիանանք։ Էսի սենց, գրեցիք երեխեք ջան։ Ապրեք։ Պարզեր երկրորդ խմբի բայերը, ոնց են խոնարհվում ներկա ժամանակով։
հա, մի հատ էլ բացատրեմ, մի հատ էլ ասեմ, ուրեմն, երկրորդ խմբի բայերը, իրանց վերջավորությունները, հիմա ես ուզում եք առանձին էլ գրեմ վերջավորությունները, թե պարզեր վերջավորությունները արդեն բայի վերջում տեսնելով հասկացակ որոնք էին, թե գրեմ վերջավորությունները, նայք, ուրեմն վերջավորություններն են, ES, ES, ID, ID, ESS, ONS, ESS, EZ, ESS, ENT. Հիմա, երկրորդ խմբի մեր բայը վերցնում ենք, իղն հանում ենք, ու այդ իսը, իսը, իտաս, ծերտով, ճապ, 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 ու գնում ենք առաջ, վսո, իսկ որպիսի մենք դա լավ, սո, հիշենք, ընդհամենը պետքա խոսելու ժամանակ, մեկ-մեկ հիշենք, ինքը ոնց էր խոնարվում ներկա ժամանակով, մենակ հիշենք մեր խոնարումը ու առաջ գնանք, հիմա, ինչ էի ուզում ասեի, պուջուրիկ մի հատ բան, որ ասում էի ձեզ պետք ասեմ երկրորդ խմբի բայերի համար, հիմնականում երեխեք ջան, երկրորդ խմբի բայերը մեր ածականներն են, օրինակ, գրանդիր, մեծանալ, այդ իրանք համ բայ են, համ ածական են, պատկերացրեցիք ինչ եմ ասում, որտև մեծանալը ինքը ըստ նախադասության իմաստի արդեն, ամեն դեպքում ասենք մենք, որ խոնարում ենք, ասում ենք «je grandis», չէ, ես մեծանում եմ, հետո արդեն ավելի բարդ քերականական վերլուծության մեջ, արդեն ըստ նախադասության մեջ իր տեղի եւ այլնի որոշվում է ինքը հանդես է գալիս որպես ածական, որպես բայ կամ հենց որպես բայ ածական, հիմնականում իրանք համարվում են բայ ածականներ, օրինակ մեր գույները, տեսեք, կարմրել, ռուժիղ, սպիտակել, բլոնշիղ, հետ ոնդեղ ինչ ունենք էլ, բլյուիղ չենք ասում, բլյուտիղ, ժոնիղ, դեղնել ունենք, ադու սիղ, պապ, կացնել, դուս նշանակումը դու, դուս նշանակումը պապուկ, գրվում այս ենց, տեսեք, դուս նշանակո դու, այկ եք գրեմ արականը, դու, այս ենց, պապուկա նշանակում, դուսը պապուկի իկականնա, այսինքն, ածականների իկականը մենք որոշում ենք գոյականից արդեն, մենք, որ իմանանք մեր ածականը դնում ենք իկական սեռի, թե արական սեռի, դա արդեն որոշում ենք գոյականից, այսինքն, նուրբ, պապուկ, պապուկ, օրինակ ասենք չենք կարա, ասենք դուս օմ, հա, տղամարդու համար, ասում ենք անոմ դու, պապուկ, տղամարդ, այդ չպետ ասես, չի ու եմ, ունտով ապատխով, ասում ենք անոմ դու, կանանց համար ասում ենք ուն ֆամ դուս, ավելի արդեն իգական ցեռի դառնում, պատկերացրեցիք, այդ էլ մեր ածականներն էին, դու, դուս, սրա բայը, տեսեք, փապկացնել, նրբացնել, այդ բայը դառնում է այսի, անդու, սիղ, տեսեք, փապկացնել ու նրբացնել դառավ, տեսակ, տեսակ, հիմա, եկեք, yet est-ce que je peux te demander un truc sur mon dans ma chambre il y a le il y a mon livre bleu de Mojé tu peux me l'apporter s'il te plaît merci et dit attends hima ekek mihat yes des bayasem duk sirun et baya mihat khonarek davayte davayte gnatsink ekek mihat vertsnenk orinak asenk jaunir dernel baya gervuma aisens Merci. Bon. Elle est mis banique pas. Oh, vous êtes en chat, vous mèche. Ah, il y a l'internet, c'est chic. Bon, jaunir. C'est ça qui est jaunir, bah, il y a le chic. De hima et jaunir, bah, il y a le chic. Je suis même. Bolores, chronareng, banof. Nerka jamanakov.
Ալի, սպասում եմ ձեզ։ Դուք մի հատ էտի խոնարեք, ես մի հատ բան պրպտեմ։ Ապրեսու վանաճան։ Ես մենակ սոֆանաներ հասկացել, ուրիշ ոչ մեկը չեք հասկացել, թե հավես չունեք գրելու, հլի ինձ էտ ասեք։ Ապրի արպինեն։ Ապրին ունեն, ապրի մեր Սիլվան, կներեք, Սիլվջան, ժոնի սոնիտ վերջի սն մորացել ես, բայց ճիշտ ես գրե։ Ապրեք, ապրես Անիջան Վարդանյան, Անիջան Վարդանյան նայի հոգնակի թիվ երոր դեմքում, իլ ժոնիս ա, ի ը են տե ես գրե, են պախվե ժամանակ ես գնաս է Սիրունջան, այդ ա, իտ հանի մեջ տեղից։ Պյում, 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 ապրես Շողիկը, ապրես Լուսինե ջան, պիլմենի բոյը միացավ մեզ։ Գոհար ջան, ինձ թվում ա մի քիչ սխալ ես արտագրել, բայց բայի խոնարհումը ճիշտ ես արել, ու մոռացել ես դեղնելու մեջ։ Օքեյ, Արամջան, հոգնակի մեջ նու ժոնի սին ես գրել, ին ու ոն ես շպոթե իրար, բայց ոչ ինչ լավ, իլ ժոնիս, ապրես, ապրես շատ լավա, օքեյ, հիմա նայք, ես ինչ եմ անում, քանի որ դուք իմ մոտ չեք, որ ես ձեզ տանջեմ վարժություններով, հիմա կանենք սենց մի հատ բան, ովհետ ես սորվա համար, որ ճիշտն ասեմ, այսօր այսքան էի նախապատրաստել, բայց կարող եմ մի հատ էլ պասե կոմպոզեմ բացատրեմ ձեզ, ինչ եք ասում։ Երեխեք, եթե ուզում եք, որ պասե կոմպոզեմ բացատրեմ, գնանք առաջ, եթե չէ, կարամ մի 10 հատ բառ տամ սովորենք ու հետո անցնենք արդեն իրար հետ բայխոնարել, կրկնել, այն անցյալ դասին ոնց էինք ասում։ Ուրեմն, նայեք սենց հարցստան, որ քանի որ չէ կարա ձայնով ասեք, լսեմ, սենց անենք, ովքեր ուզում են պասե կոմպոզե բութիկ են դնում, ովքեր ուզում են բարեր թաթիկ են դնում, դավայց է, 22 հոգի ենք պիլ, կիսվելու ենք հավասար, տխեբյան, ապրես Ժասմին ջան, Ազատուհին ուզում ա բարեր, լուսինին ուզում ա բարեր, օքեյ, ծուսանան ուզում ա ավել լավ է բարեր տակ, օքեյ, ժոնի ջոնի երոնին, ժոնի ձոր, ժոնի սեի, ժոնիս, ապրես լիլիա ջան, լիլիա ջան, բարեր, բայ ման է դեմք ես, մեմո, օքեյ, լավ, ուրեմ են,
Anna Martin el grela ban passé composé. Bon, ekek sentanen klav elektron. Ekek les deux. Ouais, je veux bien les deux, mais j'ai peur vos. Ekek kuremen, mais je, moi aussi je veux bien les deux. Non, j'en manque chen kulenet. Allez, je vais vous dire 10 mots. Oui. Tu rentres pas tard? Au revoir. Regardez. Ah, oh, ça va. Parlez son adjoint. Երեխիկ ջան, շաբաթօրը Սոնանեկավլա բարերի ենք անցնում։ Օքեյ, բարեր կանենք։ Ուրեմն շաբաթօրը Սոնայի մրցույթի վերջին հայտարարության պահնա։ Ես էլ եմ հելնելու ելույթ ունենամ, ասեմ ով ինչ ա շահել։ Հետո Սոնան մեզ խոսք ա տվել, որ էլի շարունակելու ա իր բաները, լայվերը ու մեզ ուրախացնելու ա, ու միգուցե էլի մրցույթներ կանի։ Բոմ, ուրեմն երեխեք ջան, եկեք ես ձեզ բառեր տամ, բառերից հլը մի րոպե էլի, հա, սմաղեն չէի ասել, մեկ էլ թնյղը չէի ասել էն անգամ, ձե մաղոն, էդ իրեք հատնը չէի ասել, բոմ, ուրեմն տեսեք, կա եվս դու որպես, Որպես ղեկավարին։ Ուայ կյանք ղեկավար, ուայ մեկ գիտես ես այդքան այդ բանը չեմ սիրում։ Բոմ, երեխեք ջան, ուրեմն կսովորում ենք 3 հատ արտահայտություն բառ, որոնք հաճախակի հանդիպում են ֆրանսերենում խոսակցականի մեջ։ Ուրեմն տեսեք։ Սմաղե։ Սմաղեն ինքը մեր անցյալ դասի սովորած կրավորական սեռի բայերից է։ Սմաղե։ Հիմա այս սմաղեն մեր, տեսեք, ինքը նշանակում է ընդհանրապես, բառացի որ թարգմանեմ, նշանակում է զվարճանալ։ Նշանակում է զվարճանալ, սմաղե։ Բայց ինքը կարա լինի, ինքը կարա օգտագործվի, տեսեք, այս արտահայտության մեջ սեմաղոն, սեթխոմաղոն, այսինքն այդ սմաղե բայը, առանձին ինքը օգտագործվում մենակ մաղեն ու դառնում արդեն ինքը adjective ոնց որ ավելի շատ ու դառնում է se marron, ծիծաղելի է, զվարճալի է։ Նայեք, այդ se marron-ը սпасե գրեմ, քանի չեմ մոռացել, se marron, se marron, խնդալույա, այսպես կարելի ասել։ Սեմաղան, զվարճալի է։ Ինքը կարող է այդ սեմաղան բառը օգտագործել բավականին, բավականին։ Կարող է ամենտեղ էլ օգտագործել, չի օգտագործել։ Ինենց չի հիշում, կենանք մի քանի անգամ բառեր սովորեցինք, որ ասում էի, վայ, սենց, ընկերների մեջ մենակ բան, չէ, սեմաղան այդ խնդալույա, սեմաղան, սեդրոլ, սինոնիմը դրա կարա լինի սեդրոլ, ծիծաղալույա։ Այդ արտահայտությունը կարա օգտագործեք գրեթե ամենտեղ, գրեթե ամենտեղ կարելի է օգտագործել այդ արտահայտությունը։ Բայց ուրիշ մի հատ էլ իմաստ ունի, որ ասենք, նայեք, այս ֆրանսացիները իրանք շատ աշխատում են իրանց, շատ աշխատում են, շատ հայելի աշխատում են իրանց առոգանությունով, տեսեք, սեմաղոն, ես կարամ ասեմ, մի սեմաղոն սա, այսինքն ինչ զվարճալի է, ինչ ուրախանալու է սա, բայց կարող եմ միատել ասեմ, մի սեմաղոն, սեմաղոն, այսինքն պատկերացեցիք ավելի կասկածելի բանով եմ ասում, այսինքն բիզաղ է, տարօրինակ է, այսինքն ինչ որ մի շլու, հիշում եք շլու բառը, որ սովորել էինք, այսինքն շլու ինչ որ մի բան կա մեջը։ Ուրեմն արտահայտություն սեմաղոն, զվարճալի է, ծիծաղալույ է, խնդալույ է, բայց միևնույն ժամանակ տարօրինակ է, այսինքն այդ բոլոր իմաստները ունի մեր այս բառը, սեմաղոն, զվարճալի է, տարօրինակ է։ Էդի տենց սովորեցինք, գրեցիք, լավ արեցիք։ Հիմա անցնում ենք հաջորդ բառին։ Հաջորդ բառը, որը ես ուզում եմ, որի վրա ուզում եմ հրավիրել ձեր ուշադրությունը, դա թնիխ բայնա։ Սովորական թնիխ, բռնել, պահել բայնա։ Ինքը ժոչան, չչան, չչան, երրորդ խմբի բայա։
Es mer yerort khambi baye, vontsor vnyghə, tens el tnyghə. Inkə yerort khambi baye, anqanun. Bats, tesek. Inkə batsi, tasel grem. Inkə batsi brnel nshanakeluts. Nshanakum al nayev karevor linel. Aisinkən je tiens à toi. Aisinkən du kopit linuma yes kes brnelem. Je tiens à toi, բայց նշանակում է որ շատ կարևոր ես դու իր համար, դու իմ համար, je tiens beaucoup à toi, ես շատ կապնված եմ քո հետ, պատկերացրեցիք, ես քո հետ շատ կապնված եմ, je tiens beaucoup à toi, ես քո հետ շատ կապնված եմ, կամ կարող ենք ասել je tiens. Նայեք, օրինակ մի հատ արտահայտություն անենք, ասենք մեկը գալիս է ասում է s'il te plaît, est-ce que tu peux me donner ton livre? Խնդրում եմ, գիրքդ կտաս ինձի, բայց ինձի չէ, ինձ, ուի, ճիշտ խոսելը չեմ կարող հայերեն, բայց այդ գիրքը ձեզ ասենք թե նվիրել է ձեր ֆրանսերենի ուսուցչուհին, ասենք ես, հիմա դու իրան ասում ես oui, je veux bien te prêter, սիրով քեզ այն ժամանակավոր կտամ, ա պխետեկանեմ, վարցով կտամ, սենց, ժամանակավոր կտամ, մե վե ատանսյոն, բայց ուշադրություն դարձրու, ժիտյան բոքու, ես շատ կարևորում եմ այն, ժիտյան բոքու, ես կներեք, նրան շատ կարևորում եմ, ժիտյան բոքու, հա, ես նրան շատ կարևորում եմ, պատկերացրեցիք ինչ եմ ասում, ուրեմն, կներեք, հազար ներեղություն, ուրեմն, թնիղ բայը, որ գրել եմ ատեղ ներքևում, ինքը նշանակում է պահել, բրնել, պահել բայը, երորդ խմի բայը, որ դեռ չենք սովորել, բայց ինքը միջարոց անկանոն էլ է, բայց արտահայտության մեջ ինքը կարա նշանակի je tiens à toi արտահայտության մեջ, նշանակում է որ ես կապնված եմ քո հետ, դու կարևոր ես ինձ համար, կամ այդ ոչ թե կամ, այլ կամ իրի համար կարա դա կարևոր լինի, կարևոր նշանակություն կարա ունենա այդ իրը մեր կամ ձեր համար, այդը տենց, այդ երկու բառը, նամպողտը քոն ասել էի ես ձեզ անցյալ դասին, նամպողտը քո, անկապ, սիֆուսա ասել եմ, ուրիշ ինչ արտահայտություն կա, բո, ուրիշ արտահայտություն չգիտեմ, բայց եկեք այսօր, մեզ մնաց աշկից 4 րոպե, այսօր ուզում եմ ձեզ տամ նաև ֆեր բայը, անել բայը, ինքը էլի ասել եմ, օքե Սիվա ջան, ուրեմն հիմա ես ձեզ կտամ ֆերբայի խոնարհումը, հիմա մենք ֆերբայի խոնարհումը կսովորենք, որ կարողանանք ունենանք մեր 3 հիմնական բայերեն, էտխն, ավուաղը, ֆերը, այդ 3-ը, որ իմանանք ծով խոնարել, ֆեր նշանակում է անել, դա գիտեք, չէ բոլորդ, ֆեր նշանակում է անել, ուրեմն տեսեք, գրվում է ֆեր, այսենց, ֆեր գրվում է այսենց, հիմա խոնարում ենք ժ ֆե չու միապել ֆե իլ ֆե վալա գնաց նու ֆզոն վու Voilà. Տեսակ, թա սուվնը ջան, ժը վե, թյու վե, իլ վե, նու վզոն, վու վետ, իլ վոն, ես անում եմ, դու անում ես, նա անում է, մենք անում ենք, դուք անում եք, նրանք անում են, ապրես, հիշում եք ես ձեզ ասում էի, որ ֆրանսերենում կան ընդամենը 3 բայեր, որոնք հոգնակի թիվ երկրորդ դեմքում Z չեն ստանում, դրանցից մի հատը սովորել էինք էտխներ, դրանցից երկրորդը սովորեցինք այսօր ֆեղնա,
Երորդն էլ կսովորենք հաջորդ չորեքշաբթի օրը, դա դիղնա, ասելը։ Շոֆեց